4 օր, ասենց կարելի ասել, սողը սող փորձել եմ դեպի մեր կողմ գալ, այդ օգնությունը դեռ չէ կավ ասավ էլի մեզ։ Գլուխս հանի, տեսա, որ իրանք են ասենց շրջապատած ինձ արդեն, ոտքերս ամբողջովին արդեն որթնել էին այդ 4 օրվա ընթացքում, այդ տղան եկավ ասեց էլի, որ քեզ չենք սպանի, ես քեզ խոստանում եմ, որ դու անպայման հետս եթալու քո տուն էլի ասեց, այնտեղ արդեն ամեն մեկս մտածում էինք փախուստի պլաններ, ասենց ասեմ, հուսահատ չեմ, բայց հուսահատվելու շատ բաներ ունենք, մեր տղերքի բացակայություն ուրիշ ոչ մի բան, ապագա չկա։ Ողջույն Վահե ջան, շնորհակալ եմ հրավերս չմերժելու համար։ Ողջույն։ Վահե ջան, գերեվարվել ես ռազմիդաշտում միայնակ և որն է եղել քո գերեվարության հիմնական պատճառը։ Գերեվարության հիմնական պատճառ, ասենց ասեմ, մարտերից հետո 4 օր հետո եմ ընկել, հիմնական պատճառը օգնություն չգալ էր։ Քանի հոգով էիք։ Դե 36 հոգի էինք և վերջի պահին 6 հոգ ենք եղել, 3-ը գնացել են, 1-ը կուրացած վիճակում, 2-ը վիրավոր վիճակում գնացել են, մնացել ենք 3-ով այդ ձորի մեջ, որտեղ որ վիրավորվել էինք, 1-ը ընկերս առավոտ զոհվել է, 25-ի լույս արդեն զոհվել է, մնացել ենք 2-ով, հետո տեղի ունեցել էր հետաքոցություն, անցել ենք մոտ 2-3 հավ մեր ներքև քարերի մեջ, այտենց զվարենք եկել, սենց ասեմ, ու որից հետո արդեն ընկերս իմանալով, որ ես մահացել եմ, մուշկս գնում էլ իմանում մահացել եմ, գալիս է, արդեն ամսի 26-ի առավոտ արթնանում եմ, ասես որ տայն մենակը գալիս եմ մեր կոմ դեպի մոտ 2 կիլոմետր, ու մարջի լինում այդ տարածքում, իրանք են գալի ինձ գտնում էլի։ Այսինքն գերեվարվել ես անգիտակից վիճակում։ Անգիտակից չէ, աչքերս բացել եմ, արդեն կողոս են եղել։ Առնական վիճակ։ Ահա, արդեն գլուշից։ Կամավոր ես մեկնել ռազմիդաշտ։ Ահա, կամավոր մեկնել եմ ամսի 28-ին սեպտեմբերին։ Պատերազմի սկսվելուն պես Ռուսաստանից եկել ես հայրենիք։ Ամսի 22 կամ 23-ն էր արդեն Հայաստանում եմ եղել, ամսի 26-ին աղբորս հետ խոսացել եմ, 27-ին էլ արդեն կապ չեղել ու լսելուց հետո, արդեն ամսի 28-ին ինքնակամ գնացել եմ, որ այդ մի օրն էր սպասում է դենայիք զանգեր, թե չէ։ Այսինքն, այսպես ասած, Ռուսաստանից եկել ես, որպեսի գնաս, լինես ժամկետային ծառայող եղբորդ կողքին։ Հա։ Տեսել եք իրար։ Չէ, եղբորս չեմ ասել։ Երբ այդ ամենը տեղի ունեցավ քեզ հետ և քեզ գերեվարեցին, լուր ունեիր եղբորիցդ։ Չէ, այդ ժամանակ էլ չեմ ունեցել։ Մինչև հետ գալս լուր չեմ ունեցել եղբորից։ Պատերազմական գործողություններին ո՞ր տարածքներում ես մասնակցել և ինչ վիրավորումներ ես ստացել։ Պատերազմը երբ որ սկսվել է, ամսի 28-ին կամավոր մեկնել եմ, գնացել ենք Մարտունի 2 զորամաս, Մարտունի 2 զորամասում արդեն կազմավորվել է մեր վաշտը, համահավաք վաշտը, Արարատ համահավաք վաշտը, ու ընդդեղից արդեն տարբեր դասակներով, տարբեր ջոկատներով մեկնել ենք առաջնագիծ ամսի 1-ին, այդ բոլոր օրերին ամսի 28-ից մինչև ամսի 1-ը ընկած ժամանակ մեր վաշտն է դասավորվել 93 հոգի, ու արդեն ամսի 1-ին գնացել ենք տարբեր ուղություններով, կեսը Ֆիզուլի, կեսը Մարտուն 2-ից, մենք գնացել ենք այդ ժամանակ Հադրուտ, հետո 5 օր մնալուց հետո Հադրուտ հետ ենք եկել Մարտուն 2-ի զորքի մոտ արդեն։ Մինչև Մարտուն 2-ից մնացել ենք հոկտեմբերի 19-ը, հոկտեմբերի 19-ին տարել են Ֆիզուլի արդեն որպես համալրում, ու Ֆիզուլի մայլ այդ ամբողջը, որ վիրավորվել է, և արդեն հելել էին մեզ մոտիկ, Սկրանատ բան գցեցինք, մոտներս ունեինք մարդա 2 հատ, բայց F1 չէր էլ, Սրուդայից սովորական գրանատ էր, որ երևի գցել էինք, էր օգուտեր չէր տվել, բայց դա էդի գցեցինք դեմներս, մի քիչ հանգստացավ, բայց գցելուց հետո արդեն նորից մոտ մի 5 րոպե է, որ կրակում ենք, ու զգացի, որ մենք լույս է գալի վրներս, մենակ ասրեցի, ասի տղեր, կասի կզվեք խփին, ու ձերքերս կոխի կասկից մեջ գլուխս խփեցի գետին,
այդ սները դեր գրանտ էմոտիկ կողքովս անցավ ու հետևից պատին խփեց, հենց այդ խրամատի պատին խփեց, այդտեղ մնացածը մի անգամ զոհվում են, 4-5-ները դե զոհվում են, այդ վիրավոր զինվորներ ա զոհվում, հենց այն մի կրակողով, որ կողից կրակում էր, իրանա կպնում էր սները, դու տենց հրաչը, մնացածը զոհվում են, մնում եմ ես, տենց ես էլ զգում եմ, որ տակացել եմ, հա, զգում եմ, որ տակացել եմ, բայց չեմ զգում, որ վառվել եմ, հլը բանի մեջ եմ, էլի, այդ որ զրնգոց եղել է, այդ ձեների մեջ եմ, սենց հելավ այդ բանի իներցիայի տակ վազա տեղից, հելավ վազա, մոտ մի 10 մետր ընկա, նոր հասկացա, որ վիրավոր եմ, էլ չեմ կարող, նայեցի ներքև, տենց այդ լուսավորումների տակ, մոտավոր հասկացա, փորձեց ելնեմ, կայնեմ, էլ չկարացա կայնեմ, տենց հետ գնացի զենքս վերցրի, ունդեղից արդեն վաշտի սրամանատարը ծենտվեց, որ նահանջ, ով ողջա, թոգլորվի դեպի ձախձորը, այդ ձախձորն էր մեր դիմացնա, ենց իմ խրամատ բջջից չէ, բայց մին 10 մետր պետք է պապլանցուկ գնանք, ու այդ ձորը իշնենք էլի, ոնց որ մաքրած էր այդ ձորը, տենց հասնում ենք տետուս, տենց գլորվելով իշտում եմ ներքև, հետո արդեն տեղից գալիս են լյովը, հետո գալիս է Վախթանգը, հետո Էդգարը, ու մնացած այդ պատմությունն ա լինում գերեվարման, որ արդեն մեկը առնակամա լինում լյովս, հետո Էդգարի իմանում ա, որ ես զոհվել եմ, երեքը գնում են դեպի Մարտուն 2, Վախթանգ դեր իմ ընկերներ ուզում էր ինձ տաներ, չթողեցի էլի, ասի այդ տղուն տար, ես դեմը ստենում եմ էլի, մի բան կանեմ, բայց հետևներից օգնություն ուղարկեք, ու այդ օգնությունը տենց հետ չեկավ, ասավ էլի մեզ։ Եվ ձեզ մոտեցան։ Դե այդ ժամանակ արդեն գլորվում ենք այդ ձորը, այդտեղից առավոտ մնում ենք, միջև առավոտ մնում ենք տեղ երեքով, լուսադեմին լյովը մահանում ա, հետո մենք երկուսով պապլանցուց գիշտում ենք մոտ մի 200 մետր ներքև, որ այդ քարի արանքը կարողանանք մի ձև պահկվենք, որ մեզ հրետակոծությունը չկպնի, այդտեղ արդեն որ մութն գնում ա, դե առնակամ ես լինում, համեր վել ոչ հաց ես քերել, ոչ սիգարետ կա, որ ծխես, ոչ մի բան չկա, դուպը տենց ծարավ, տենց պուշկները սեթում են, մնում ենք դե արդեն լուսադեմին, Էդգարը գնում, Էդգարին մի ոտքից հրազենային վիրավորում էր, ուղղակի երկրորդ ոտն էր, սենց ասեմ, վախուց էր իրապան եղել, քաշվել էր, չէր կարող աշխատցներ, հետո այդ հրետակության ժամանակ, որ արդեն հրետակությունը վերջացավ երեկոյան, տենց սկսայ այդ խոսել, ասի էլի, որ դու պետք է լինես քայլես բան, հետո լավ սկսավ արդեն մի քիչ թոփլալով փետով բանով, ու տենց արդեն որ ուշ կսեթում ենք, հիմանում ես մահացել եմ, ինքը գալիս է, այդտեղ ու դե արդեն մնում եմ, լուսադեմին երբ որ աչքերը սպացում եմ, տենում որ մենակ եմ, սկսում եմ դեպի Մերկոն Պապլանցուսկի գալ, 26-27-28 գալիս եմ, 26-ի հետ ամբողջ օրը գալիս եմ, 27 գիշերով, տենց բայց քայլերը սեղելա մի 5 մետր ու պարկել մի կես ժամ հանգստանալ, որովհետև հնարավորություն չի եղել շատ գնալու։ Գլխի շրջանում վիրավորում ունեիր։ Երկու ոտքերից վիրավոր էի ու պլյուս ուսս էլի հրազենային, ոտքս ուսս ու գլուխս հրազենային ա, իսկ ոտքերս կրանտամյոթ։ Այսինքն 3 օր դու սողեսող փորձում էիր։ 3 օր համարյա 4 օր, ասես կարելի ասել, սողեսող փորձել եմ դեպի Մերկոմ գալ, դեպի մեր ձորքերը, բայց ցավոք չի եղել այդ ձորքերը տարածքում արդեն։ Դու այդ ժամանակ այդ 3-4 օրվա ընթացքում միայնակ էիր։ Հա, 2 օրը, վերջի 2 ու կեսը միայնակ եմ եղել։ Այսինքն քո գոյության մասին չեն իմացել, թե իմացել են, որ զոհվել ես։ Գոյության մասին իմացել են, որտեղ ընկերս արդեն հասել էր 25-ի երեկոյան, արդեն ինքը հասնում է Մարտունի 2, 24 կիլոմետր գնալուց հետո էլ, ունդեղ ասում են, որ ինչ-ինչ մարդիկ ստեղ են, իրանք օգնության կարիք ունեն, որ մեքենա կամ ռազմետկա ուղարկեք, թո իրանց այս ձորից անեն, բայց սենց ասեմ չեն գալի, վախենում են, որտեվ այդ տարածքում արդեն սաղ զորքեր իրանք հետ էին քաշել, ու եթե գալ մենակ ռազմետկեներ կարնալու գա, ռազմետկեներ առանց ինչ-որ մեկի օգնությամբ չէր կարա գարը տեղ էլի, արդյոք ինքը պետք է 20 կիլոմետր խորանար դեպի իրանց մեջ, որ մեզի կարողանար հաներ։ Արդեն 28-ն էր։ Արդեն ամսի 28-ն էր, 28-ի երեկոյան էր, որ իրանք ինձ գտան։ Շատ էին։ Հա, իրանք քանակով շատ էին, դե ես պարկած էի, բլի հանգստանում էի, էլ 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 է
Դասմա տուն էի տեսել, ուզում էի տուն է թայի տեղ բան, ասի ոնց էլ լինի, կամ սնունդ, կամ ջուր, կամ մի բան կլինի, կամ վերջի վայրան կարամ մի ձև ստեգոնե, չգիտեմ, էլի պահկվեմ կամ մի բան անեմ, որ գերի չընգնեմ, ու տենց ասեցի հանգստանամ, նոր շարունակեմ ճանապարհս, համ էլ լուսա դեմ էր, իրանց տեսադաշտում ես կայի, երբ որ դուրս էի գալ այդ արտերի մեջ, իրանց տեսադաշտի մեջ էի. Դրա համար ասեցի բան անեմ, որ մի քիչ մութ եմ գնի, նոր գնամ. Դենց պարկախոտերի մեջ է, վրաս մի քիչ խոտ բան դրեցի, որ քնեմ, դենց քնել էի, հետո ձեն են լսացի տարը, տարօրինակ, բայց դեմից իմացա մերոնք են էլ, գլուխս հանի տեսա, որ իրանք են, սենց շրջապատած ինձ արդեն։ Իրանք թշնամի հասկացել էր, որ դու ողջ ես։ Հա, իրանք երևի կամ հասկացել էին, կամ չէին հասկացել, բայց շրջապատած ինձ կանգնած էին, երբ որ աչքերս բացեցի, իրանք վախենում էին մոտիկ գային, թե հիմա ինչ էին մտածում, թե ինչ չէին մտածում, բայց հետո որ արդեն սենց աչքերս հանեցի, տենց զգացվա, որ իրանք էլ մի քիչ բանել են, վախեցան, հետո տենց ընդեղ իրանց լեզվով խոսում են Սիրիա, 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 այսինքն վարձանների։ Չէ, ինձ էին ասում, ինձ էին դրես Սիրիացու տեղ, ծութակվ կարպիս համար, հա, ասում էին Սիրիացի, ասում էի, մի հետ ասի, նի Սիրիա, ասի Արմենին, ասում եմ, ձեն չեն հանամ, ասի Արմենին, Արմենին, իրանց ձևով ոնց են որ ասում, չէ Արմենին, տենց ասեցի Արմենին, Արմենին, ու տենց ոնց որ սկսան արդեն բան չանել, բայց վախեմ են մոտիկ գան, ասի քտո բան իմա այդ պարուսկի, ընդեղ մեկը եկավ իրանց հրամանատարներից էլ ոնց որ, որտեվ ոնց որ սաղ լսում էին էլ իրանց, ասենց, որ ես եմ հասկանում, ու տենց ասեց ինչ գործ ունես ստե, ասի իր հետակոցությունից եմ վիրավորվել, ասի մնացել եմ ստե, ասի, բա ինչ հետակոցություն, ասի ամսի 25-ի, ասի հետակոցությունից, ասի վիրավորվել եմ, ստեղ ասի մեզ ուղարկել էին ստե, դե իրան ես չեմ ասում, ես ինչ եմ անում ստե կամ բան, ասում եմ նոր են ուղարկել ինձ, ստե խփել են, մնացել եմ մենակ, էլի, ու որ ընկերս զոհվել է լյովը, այդ տվյալ հրետակության վայրում էր իր դիակը, ոնց որ սենց այդ մարմինը ընդեղ էր, արդեն իմ ասածները ամեն ինչ համընկնում էր, որ թե կա լյովի մարմինը, թե իրանք արդեն տեսել էին, որ մեկը գնացել է, ու թե ես, որ մնացել եմ ընտեղ, այսինքն ամեն ինչ բռնում էր, իրանք սկսան էլ չհետաքրքրվել, որ դու ես մարդում մասնակցել ես կամ ստա, ասեց այդպես հրետակությունից վիրավորվել է, ու ընդեղ այդ տղեն ասեց, որ տենց դեմից մի քիչ իրանց լավ չէին պահում, մինչև այդ տող գալը բան, հետո այդ տղեն է, որ եկավ ճիշտ ասած մի քիչ իրան լավ չէր պահում, բայց վախենում էին մոտիկ գային, դե որ ոտքերս փակած էր այդ զինվորական խեբեով, ես մտածում էին մի բան կա էլի, որ կարողա հիրար գամ կամ մոտիկ գան տրաքացնեմ, տղերքից մեկը ասեց, որ չես վախենում, որ քեզ կսպանենք, ասեցի չէ, ասի չեմ վախենում, տենց էլի ժպ տալով նայես դեմքիս, տենց բան, քո բախտը բերել է, մեզ հրահանգ կա, որ այսօր մենակ գերի վերցնենք բան, ասում եմ, եթե ուզում ես գերի տանես, ասում եմ, կարաս տանես, կամ եթե ուզում ես սպանես, կարաս սպանես, էլ ասում եմ, ես մեկա չեմ վախենում դրանից, չեմ վախենում մեռնել, ասում եմ, արդեն մեռած եմ, ասում եմ, եթե չես ուզում քո սրտին ինչ-որ մի հատ կեղտ մնա, որ ինձ սպանես, կամ հետո ինչ-որ բան հիշես, որ մեջը ցավը լինի, ասում եմ, կարաս թողես դա, առավոտ կգաս կտենաս, արդեն ես իմ խոդով մահացել եմ, էլի, ասում եմ, տակի տակ ասում եմ, մինը նավերն աստալս 200 գրամ կրով, շասետը չես շվիցի բուզիտ պիցի, վսյո, դե ոտքերս ամբողջովին արդեն որդնել էին, այդ 4 օրվա ընթացքում, ու տենց բանի բացեցի ոտքս, իրանք էլ վախեցան էլ, որ բացեցի, իմացան բան քաշեցի, տենց, հա, սենց քաշեցի, շորը վրից հանեցի, ասիս մատրի, ասի չոտվալի ծնագա, ու տենց ինքն են նայց բան, դե տեսավ այդ տեսարանները, այտենց որդերը մեջը բան, ֆու բան արեց, թողեց գնաց, մեկ էր ընդուց արդեն ջուր, ջուր տվեցին, հաս տվեցին, այդ տղեն եկավ ասեց էլի, որ քեզ չենք սպանի, ես քեզ խոստանում եմ, որ դու անպայման հետ ես եթալու, դու քո տուն էլի ասեց, ինքը թուրք էր, ու ասեց էլի, որ ես թուրք եմ, ու քեզ խոսք եմ տալի, որ դու անպայման եթալու ես քո տուն, ու տենց ասեց, իմի քեզ կտանենք, կանձնենք ադրբեջանական բանակին, իրանք քեզ կտանեն Բաքու, որոշակի ժամանակ ընդեղ կմնաս, բայց մինչև նոր տարի հաստատ տունն ես ելնելու։ Ուտեղից արդեն եկան տարան իրանց ու ավտոներով շատ նորմալ ձևով տարան, ասեմ այդ թուրքերը, տարան ազդեցին արդեն ադրբեջանական բանակին, նոր ընդեղից արդեն սկսավ էլի, որ իրանք արդեն զգացվավ էլի, որ կռիս ազգ են։ Հա, դե արդեն վիրավոր, որ ամեն մեկը յանի ես ուժեղ տղեմ, յանի սենց, ընդենց, սկսեցին տեղ մի քիչ տենց խփել բան, հետո դրեցին ավտոն, տարան ուրիշ մեքենա տեղափոխեցին, այդ ավտոյի մեջ
վել ինձ ձեր չէին տալի, որտեվ ես էր լինես չէի անում, որ ինձ ընտային, պրոստը պա հանգիստ պարկել է հետ մեր հետևը բագաժնիկը, ոչ իրար էի գալի, ոչ ձեն էի անում, ոչ ջուր էի ուզում, ոչ սիգարետ էի ուզում, ոչ մի բան, ուտենց ոնց որ իրանք էր հարմարվել էին էլի դրա հետ որ են ընտեղ ձեր չեն ծա։ Բայց ցավերի մեջ, դե ժամանակ ցավ չկար առասարակ, ցավ չի եղել այդ բոլոր շրջաններում, ոչերը զգացել են, որ ինչ-որ տեղս ցավում է։ Հետո արդեն ցավը մենակ ապերացիայից հետո եմ զգացել, ասենց ասեմ, երբ որ նարկոզը թողել է դրանից առաջ ցավ չեմ զգացել ընդհանրապես։ Դա որտեղ է տեղի ունեցել։ Այդ Բաքվում է տեղ ունեցել։ Իրանց վերաբերմունքը ո՞նց էր։ Իրանց վերաբերմունքը, ասենց ասեմ, ամեն մարդու հետ մի հատ շփվելու ոչ կա, ամեն մարդու հետ շփվելու ձև կա, բնականաբար դեմից կամ ընթացքում քեզ հաստատ հյուրի պես կամ լավ լավ աշկով չէին նայելու, վերջ-վերջը թշնամի ես, որ չէ, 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 ասասներս էլ մի կողմ, այն որ իրանց համար թշնամի ես ու այդ հիվանդանոցը զինվորական կամ ինչ-որ հոսպիտալ չէին տարել, սովորական սեփական կլինիկային տարել, այդ հիվանդանոցում էին ինձ բուժում, բայց տեղեր կային իրանց վիրավորներից ու ամեն պահ կարան ինչ-որ մեկի ծնողը կամ մեկը կտարբերություն չկա մտներ այդ պալատ ու ինչ պետներ ինձ անել էլ, ասենց ասած, ու դրա համար երկու հոգի դրել էին, որ ասկեին ինձ, այդ երկու հոգու էլ պետք է լեզու գտնել, որովհետև վերջ-վերջո էլի ադրբեջանցի էին, բայց դե ճիշտ է խփում էին, բայց վախենալով էին խփում էլի, ասենց կոպի դասը դաստը տնես չէին տպի, իրատված վիճակում, հա, տնես չէին տպի, որ ասենք հետո մեկը ինչ-որ բան տենալ էլի, եթե տարել են, վիրահատել են, արդեն իսկ իրանք պատրաստ են քեզ հետ բերեն էլի, դե ուղարկեն Հայաստան, այդ բոլոր շրջանում մինչև ամսի 13-որ պարկել եմ հիվանդանոց, այնտեղ 12.5-ից էլ, ասենց ասեմ, ամսի պատերազմի վերջանալու օրը, հա, ամսի 11-ին նոյեմբերի, պատերազմը արդեն 1 օր էր դադարել էր, այդ օրը հաջորդ օրը եկանից տարան արդեն բերդ հիվանդանոցից։ Պատմեցիր այդ որ ծեծում էին, թե հիվանդանոցում, թե բանտախցում։ Դե ծեծել չի, այդ ուղղակի թեթև կարելի ասել, որ խփել են, դա էլ հասկանալի է, վերջ-վերջո թշնամի ես։ Ինչ էին ասում այդ ժամանակ։ Դա դա ճիշտ ասած ոչ մի բան չէին ասում, ինչ էր ասում, ինչ չեմ հասկանում, որտեղ իրանք իրանց լեզվով էին խոսում։ Ու դաժն դեղ պայեր եղավ, որ եկան այտենց, որ ռուսերն էին խոսում իրանց հետ, այդ իրանց բարձրաստիճաններից մեկը եկել էր, բան ոնց հա ասում էր, էլի ասում էր, որ դու ինչ բան ես անում, էլի ինչ ունես, ինչ չունես, այտենց դե ամբողջ հարցանում էին, տունը քանի օքի եք, ով է ծառայող, կա ծառայող, չկա, բայց դե իրանք էլ չկարացան իմանան, որ ախպերս ծառայում է, թե կուզնան, որ ախպորս նկարը հեռախոսից մեջ տեսել էին, էլի չկարցան ապացուցեն, որ որտեղ հեռախոսը իրանց մոտ էր, ախպորը զինվորական ֆորմում, ուղղակի ախպորս իրան նման էինք, այտենց կարացան այնց անեմ, որ դա իմ ժամկետային վախտվան նկարը սա, որ էլի մազերս կտրած, էլի անթրաշ, ու սենց արդեն ամեն ինչ բռնում էլ, արդեն իրանցը համոզել էի, որ իմ ասածով է, էլի ոնց պատմել եմ, այդքան նա ուրիշ բան չկա տեղ, ընդեղ ընտանիքի անդամներից բանից, որ արցունում էին, հետո որ ասեցի 8-րդ դասարանն եմ ավարտել, բարձրագույն կրթություն չունեմ, իրանց ոնց դուք կասկած մտավ էլի, որ ռուսերեն կարում ես խոսաս, ուրեմն պետք է բարձրագույն կրթություն ունենաս, իրանց մտածելակերպով, ու այդ եկել էր խփում բաներ անում, ասում էր դու ինչ գործ ունես, դու ռուսերեն բա ոնց գիտես, որ բարձրագույն կրթություն չունես, ասի 2 տարի Ռուսաստան եմ եղել, ընդեղ աշխատել եմ, ընդեղից եմ սովորել, բան հետո տենց պարզվա, որ իրանց մոտ ով ռուսերեն գիտի, ուրեմն ունի բարձրագույն կրթություն, իմ ասածն է, որ ես 8-րդ դասարան եի ավարտել, չէր բռնում այն մնացած հետ, որ ես ռուսերեն գիտեմ, եթե ես 8-րդ դասարան եմ ավարտել, ուրեմն պետք է ռուսերեն չիմանայի, իրանց մտածելակերպը այդ ազգի էլի հասկացել։ Բոլորիս հայտնի է եւ շատերը գիտեն Բաքվի բանտի պայմանները, դաժան օրեր իրենց կողմից անընդհատ խոշտանգումներ, կտանքներ, քո պարագայում ինչպես է եղել այդ։ Իմ պարագայում, այսպես ասեմ, այտենց սարսափ ժանրի ինչ-որ բան չկա կամ այտենց շատ խոսալու, ասեմ, որ տարել են հիվանդանոց, այդ ընթացքում դաժե եթե մեքենայի մեջ ինչ-որ մեկին խփել են,
Ոչ մեկ չի եկել ինձ խփի, որտեղ մեծ մեքենայով էին տանում, մեջը մի քանի հոգի գերիկ էին, մոտ մի 5-6 հոգի գերիկ էին, այնտենց զգում էր, որ կողըդ մեկին ծեծում եմ, բայց ինձ չէին ծեծում շվիդեսխի, թե հիմա ասել էին, որ ինքը վիրավորա, ինքը բան, որտեղ մեկ եկավ ուզում էր խփել, այն մեկը գոռաց իրան մի խփի, ինքը վիրավորա, պետք չի իրան խփես։ Այսինքն խիղճ ունեին։ Հա, ինձ այդ ժամանակ ընդհանրապես չեն խփել, հետո արդեն որ ծանոթացանք Հովսեփի հետ, Հովսեփը նույնպես գերիա եղել, էլի վիրավորումներ Գյումրից, այդ ժամանակ եմ հիշում, որ ասեցին, բանը, իրան մի խփի, ինքը Սվիշենիկ, այսինքն հավատացյալ է, իրան մի խփի, Հովսեփը համ վիրավորել, համ հավատացյալ էր, ուտենց դրա հիմնան վրա իրան չխփեցին ու ինձ չխփեցին, էլի, հետո ասել ենք տեղ, կայլասկով, կայլասկային բերել, այդ մեքենայից իջնելուց դաժ առաջարկին օգնեն, դե այն ժամանակ արդեն, որ նոր բերում էին, ընդեղ մի քիչ իրանց վատ էին պահում, այդ կամազից բրթեցին, գցեցին ավելի շուտ, ոչ թե իջացրեցին, օգնե, դե նորից նույն բառերն եմ լսում, որ ասում է ձերը դու որ քեզ օգնեմ, այն ժամանակ էին ասել, ուտենց քաշե գցել էին գետին, դրա համար ճիշտ ասած վախեցա նորից են գնելուց, ասի չէ, ասի սպասիբ, ասի ասամ, այտենց բռնվելով աչքերս փակ, դե կապած էր աչքերս, իջա նստա այդ կայլասկին, ու ընդեղ արդեն այդքան տեղը քշելով տարել են, ու աստիճաններ պետք է բարձրանայինք, երրորդ հարկուն էր, այդ երրորդ, երեք հարկ, փակած աչքերով են ձեզ բարձրացրել, բոլորին աչքերը փակ ա եղել այդ ժամանակ, ու մոր տարել են, հետո որ հասցրեցին արդեն այդ պատյաստ մցրեցին, որ պետք է բարձրանան երրորդ հարկ, աստիճաններ էր դե բերտը, դե մենք չգիտենք ուր են մեզ տանում, ինձ իրեք հոգետ իրանց պաշտոնեաներից դս գրգել էին կայլասկով, հանում էին վերև, հանեցին ընդուս մնացածը քշելով տարան, նորմալ բարգացրեցին, այդ ժամանակ տենց մտան յանի մենք ուժեղ տղերք ենք բան, մի հատ հոպարեր մտե տարիքով, այդ բան որ ես եմ ստեին, ինչ ասեմ պտի լսակ բան, ման այդ ամեն մեկին մի հատ խփեց, ընդիս հանց եկավ, թեթև սնց արեց, ձերքով, հա, սնց արեց, գնաց, հետո ընդեղ արդեն բերեցին, դե մազերներս երկար, թրաշներս բան, մաշինկա բան բերեցին, որ մի հատ կտրեք մազերները, դե մազերս տեսան, որ գլխի վիրավորում ունեն, այդ ժամանակ չկտրեցին, մի քիչ մի քանի օր հետո եկանով, արդեն բժիշկը ասել էր կարակ կտրեք, այդ վախ կտրեցին, մինչև բերդի պետը չէր գալի, դռները չէին բացում, կամ մինչև դրսից մարդ չէր գալի, այսինքն եղելա ռուսներն են եկել դեկտեմբեր 2-ին, որ ընդեղ անվանական կարդացել են, ու եղելա որ մի երկու անգամ իրանց քննիչներից են եկել նորից մեծ հարցաքննել, մենակ այդ ժամանակ են իրանք դռները բացել, էլ մնացած ոչ մի վախ իրանք դուր չեն բացել, չեն մտնել ներս, եթե նորմալ է սպայել իհարկե քեզ, էլի մարդիկ կային, որ ընդեղ իրար էին ուտում, մարդիկ կային, որ դրա համար մտնում էին իրանց ծեծում էին։ Ինչն էր պատճառը դրա հիմնական։ Դե չգիտեմ ընդհանրապես, որովհետև ճիշտ ասած չեմ եղել, չեմ էլ պատկերացնում, բայց մոտա որ ասենք պատկերացնեն ասելը, որ նա 3 հայ կամ 4 կամ 5 հայ իրար հետ են եղել, երևի սիգարետը երկու հատիկ են տվել, զուտ սիգարետը ծխելու համար իրար հետ կռիվ են արել կամ ինչ-որ բաներ են արել, ասենք մի պատկերացումն եմ ասում։ Մենք նորմալ էինք մեզ պահում, ոչ մեզ հետաքրքիր էր, որ ինչ-որ մի հատ բան անեինք, եթե մի բան ունեինք խոսալու, իրար հետ կամանց խոսում էինք, որ ձեններս չլինի, որ մեկը չգա այնտեղից բացի, քրֆի կամ մի բան, դու հասկանալի պայմաններում ես, դրա համար ամեն ինչ անում էինք, որ կոպիտ ասած ոչ մեկ չմտնի մեզի չասի, գիտես ինչ կա, սենց կամ մտնե խփեն կամ բան, ամ գալիս էին, դուրը ծեծում էին, բան դուրը ծեծում էին, նոր բացում էին, այդ հացն էին տալի, մեկ էթում բերում էր, հետո մեկը ամաններն էր լվում, դե ես միշտ պարկած էի, ոչ կարում էի քայլեի, ոչ կբան, միշտ պարկած էի, տղերքն էին ամեն ինչ անում, ընդեղ արդեն տղերք հետ ծանոթացանք, ընկերացանք, մինչև հիմա ընկերություն ենք անում, Հայկը Դիլանյան ու Հովսեփ Հարությունյան, ու ընդհանրապես բան չենք անում, որ ինչ-որ մեկը չգար մեզի զուտ այդ մեր անելու համար ինչ-որ մի հատ վնաս տարել է, ամեն ինչ անում էինք հանգիստ։ Մտածում էիր, որ թշնամին կարող է իր ձեռագրով արվել և հաշվի արդար տեսնել և չթողել ձեզ վերադառնալ հայրենիք։ Այսինքն չեք մտածում, որ թշնամու երկրում եք և թշնամին կարող է ամեն ինչ անել, որպեսզի դուք չգնաք հայրենիք։ Այդ ամեն պահ ենք այդ մտածում, բայց մի տեղ էր, այդ պատկերացում չունենք, ու նաև այդ տոնով ասածին ուներ շրջը, որ հավատում էի, որ այդ տղեն ասել է, որ պետք է հետ գաս, մինչև նոր տարի, մենք այնքան ժամանակ ենք ընդեղ եղել, ասենց անհույս, ասենց ասեմ, որ մենք հետ ենք գալու, ընդեղ արդեն ամեն մեկս մտածում էինք
փախուստի պլաններ, ասենց ասեմ, դե տղեկը Հովսեփը վիրավոր էր ոտքից մեկերս կողքներ։ Նման պլաներ էի շուկայ անգամ։ Ահա, այնտեղ Հովսեփը այդ կողքներ ջարդված, այդ ասում էր, որ իմը շուտ կդզվի, որ ովա ումը շուտ տանեն, այն մեկը խաբարանի, որ մենք ստեղ ենք, դե մենք չգիտենք, որ մեզի ցույց են տվել ստեղ կամ ընդհանրապես էլ այդ մասին, հետո երբեր ամսի 2-ին էր, որ դո կամ ամսի 2-ներ կամ 3-ներ, որ արդեն եկան ասին էլի, որ ձեզի նկարել են, ձերոնք տեսել են էլի, հետո արդեն այդ ընթացքում, բոլոր այդ ընթացքում մտածում էինք էլի, ինչ կարելի անել, ինչ կարելի չանել, դա ես հույս չունեի, որ շուտ կարամ քայլեմ կամ բան անեմ, դա մտածում էի, որ խոսքի մեկի տուն պետի տանեմ կամ մեկի անասնագոն պետի տանեմ, որ գործ անեմ, դե ասում էի, ժամանակ ասում էի, մի 5 տարի մոտիկություն կան, հետո կփախնեմ Վրաստան, ինչ-ինչ բաներ էինք մտածում կամ Պարսկաստան, ցնց բաներ էինք մտածում, միջով այդ ամս 2-ը ռուսական բանակը չեկավ, էլի ամս 2-ին ռուսական բանակ եկավ, արդեն ավանական անունները տվեցին, այնտեղ տեսանք, որ մեր նկարները կա այդ թղթերի վրա, ու այնտեղ արդեն իրանց գեներալներից էլ չեմ անում կամ բարձրաստիճաններ հաստատ, որտեղ ռուսները իր կոնկրետ իր հետ էին խոսում, ոնց որ մնաց ամենավերջում ինքը մեկ էլ իր թարգմանիչը մնացին, թարգմանիչներ ռուսների հետ էի թարգմանում իրան, մեկ էլ անգլերեն էր խոսում, դե Հայկոն անգլերեն շատ լավ դիրապետում էր, այդպես խոսեցին բան, մեկ էլ այդ թարգմանիչը, բա իրանց ասենք, իրանց ադրբեջանի լեզվով ասենք, որ իրանք եթալու են տուն, դե արդեն մոտավոր բարերից հասկացանք իմաստը ինչ ասում, որ մինչև նոր տարի եթեմ են տուն, այն գեներալը ֆրաց, բա ասա իրանցը, իրանց կարելի է, ասեց, որ մինչև նոր տարի, ցենց մի կերպ հայերենով ասեց էլի, դուք մինչև նոր տարի կեթակ տուն, ցենց հետո հետ եկավ այդ գեներալը, նորից նույնը ռուսերենով ասեց, որ դուք հաստատ մինչև այսինչ վաղ դա եթալու եք տուն, կարակ ուրախանաք, բայց մենակ ձեզ ենք ասում, ընդ հանեց սիգարետ տվեցին, բան արեցին ու գնացին։ Այդ օրվանից հետո նոր իմացել ենք, որ գալու ենք Հայաստան, բայց որը հետ արդեն չգիտենք։ Դե Կարմիր Խաչը համարյա ամեն օր գալիս էր, այնտեղ տարբեր կամերներ մտնում էր, դե մոտավոր զգում էր, որ դուրս շատ է բացվում, ուրեմն մի բան կա։ Հետո մեր մոտ եկան արդեն դեկտեմբերի 12-ին, իմ մոտ եկան 13-ին, Հովսեփի մոտ եկան 14-ին, մենք եկանք Հայաստան։ Աղոթում էի։ Միանշանակ, այդ ժամանակ դաժե ճիշտ ասած այլները չեմ իմացել պատերազմի ժամանակ, դի ճիշտ աման չելու է, բայց այդ սխալա որ չես իմանում էլի, ճիշտ որ մենակ ուզում ես աղոթես, բայց չգիտես ինչ աղոթես, հետո որ արդեն այնտեղ Հովսեփը որ հավատացյալ էր, Հովսեփը սկսեցին խոսալը, Հովսեփը ամբողջ ընթացքում Հովսեփն ասենց ասեմ մեզ բայ, որտեվ ինքը հավատքի հովիվ էր ու Աստվածաշնչին շատ լավ ծանոթ մարդ էր էլի, այն որ միշտ այդ թեմայով խոսում էինք, պատմում էինք, այնտեղ որ իրանց բարձրաստիճաններից գալիս էին, դաժե բան էին անում էլի, ասում էին, որ այս զբաննա, Սվիշենիկնա, այսի վիրավորնա, այս էր այն Հայկնա Դիլանյան, որ Հայկոն էր, որ այդպես լավ խոսացել էր, որ այնտեղ ինքը պատմում, իրանցը տարել էին էլի բան, այդ լրատվականով, որ խոսացնային իրանց 8 հոգուն, այդ ժամանակ Հայկոն որ խոսացել էր, ասել էր, որ ես հայ եմ, ես սիրում եմ իմ հողով, իմ ջուրը, իրանք այդ դաժե մարդիկ կային, որ իրանց այդ բարձրաստիճանները, որ հարգել էին այդ ամեն ինչը, որ թե կուզ գերի է, բայց ինքը գերության մեջ ուժ ունի իր մեջ գտած, որ ինքը կարա հպարտ ասի, որ ես հայ եմ, որտեղ ամեն մարդ չի կարա այդ ամեն ինչը ասի այնտեղ, էլի, որ ես չեմ մտածում, որ դուք, ես մտածում եմ, որ դուք եք մեր թշնամին, դուք եք պատերազմը սկսել, այդ ամեն ինչ հետ անկեղծ խոսակցություն ասենց ասած, իրանց դուրը եկել էր, որ ինքը հայ է, գերյան է, բայց նորից հայ է մնում, էլի, ու միշտ իրան էին ասում, էլի, որ ես իրեքը տարբերվող էին, էլի, ասում էր, էսի վիրավորնա, էսի Հայկնա, էսի Սվիշենիկնա, ընդ ոնց բան էին արել արդեն, էլ ով մտնում էր սաղ ճանաչմային, էլ ձեր չէին տալիս, ուս էին մնում, էլ ոնց հայտնի էինք տարել, ասենց ասել։ Վերադառնանք եղբորդ, դու գերության մեջ Բաքվի բանտում ոչ մի լուր չես իմացել։ Չէ, ընդհանրապես չեմ իմացել, դե մինչև գերեվարվելս էլ չեմ իմացել, բայց ամեն օր զանգել եմ այդ համարով, բայց դե չի պատասխանել, միշտ անասանելի է, հելել, տուն զանգել եմ կամ ինչ-որ մեկին զանգել եմ, ոչ մեկ տեղեկություն չի կարողացել իմանալ։ Ինչ էի մտածում։ Դե
շատ բաներ եմ մտածել, բայց մենակ մի բան եմ խնդրել Աստծուց, որ ինչ էլ ունա թոնձի լինի, բայց աղբորս ու հորս ու մորս ոչ մի բան թո չլինի։ Քո կրծեր աղբերն։ Հա, իմ բուժուր աղբերը սա ու տենց երեղավ, ամեն ինչից մի քիչ ստացա, բայց նաև տուն եկա էլի։ Աղբերս էլ փարքաս ու առանց վիրավորվել էլ է եկել։ Հիմա ինչի մասին ես մտածում, ոչ։ Հիմա մտածում եմ առաջ նայելու մասին, մտածում եմ առաջ ապագան, ոնց կառուցենք ապագան։ Տեսնում ես։ Հուսամ։ Հուսահատ ես։ Հուսահատ չեմ, բայց հուսահատվելու շատ բաներ ունենք։ Ունենք շատ հուսահատվելու բաներ, ու այդ կանա։ Քրիստոնյա լինելու համար ինչպիսի զրկանքներ կային, ինչպիսի կտանքներ կային, ինչպիսի վերաբերմունք կար։ Որպես քրիստոնյա, որպես իրանք, որպես մուսուլման, տարբերություն, ասեմ, իրանք հավատքի մեջ տարբերություն չէին դնում, ուղղակի մի անգամ ա եղել, որ մեկը եկել ա, որ իրանց էլի տենց բարձրաստիճան, բայց շատ ապուշ մարդ եկել էր ու ասում էր, որ դուք որ քրիստոնյա եք, դուք որ Հիսուսին եք ընդունում, ասում ա, ո՞նց եք պատկերացնում իրան, ասում ա, մենք մեր Ալլահին ենք սիրում, դուք ձեր Հիսուսին, մենք մեր Ալլահին ենք պաշտում, դուք ձեր Հիսուսին, սենց այդ խոսակցությունները, ես իրանց ասեցի էլի, ասեցի, եթե դուք ունեք, ես ռուսերենով չեմ կարա այդ ամբողջը ձեզ բացատրեմ, թե Հիսուսի իմ համար ով ա, ասի, Հիսուս Քրիստոս, ասի, նա շբող, ասի, я для си не я си могу жирнели а си дать а си это не вопрос а си чтобы а си можно обсудить или а си а си это хайрен март кавор кара хаскана тога иран хайрен в шат мет сила а си кнес там купату а си масту масин или а си բայց որ ասեմ շատ բան գիտեմ իմ Աստծո մասին, չէ, չգիտեմ, բայց իմ իմացածը հերիքա, որ ես իրանց հակառակը համոզեմ, ասենց ասած։ Ու այտենց ասաց, ասես լավ, ասես չէ, այդ թեմայով չենք խոսա, էլի ասես, զո, ասես նորմալ է։ Ինքներ ասկծավ իրա ապուշության բանը, աստիճանը։ Հիմնական ցավը, հիմնական հետքը, որ մնացել է մեջդ ու դժվար է քեզ դա հաղթահարել, ո՞րն է։ Մեր տղերքի բացակայությունը, ուրիշ ոչ մի բան։ Տանջում են այդ հիշողությունները։ Դե միանշանակ, հասկացող մարդուն միշտ է տանջում այդ հիշողությունները։ Ինչպիսի սպի են թողել այդ ամենը քո կյանքում։ Դա անբացատրելի է, չեմ կարա դենց ասեմ։ Ում էիր ամենաշատը կարոտել։ Այդ ընթացքում թե իմը։ Բանտում։ Բանտում։ Միանշանակ ծնողներիս։ Ինչ էիր մտածում։ Դե մտածում էի, որ բան չլինի իրանցը։ Հիմա մեկ տարուց ավելի անցել է, երբ հետ հայացք ես գցում, ինչ ես հասկանում։ Հետ հայացք գցելուց ամեն ինչ հասկանում ես, բայց դրան էլ բացատրություն չկա, որտեղ չես կարողանում արտահայտվել։ Տանջող բան կա։ Դե էլ եմ ասում, տանջող բան միշտ էր մնալու է։ Բայց անում ես ամեն ինչ, որպեսզի կարողանաս գոնե հնարավորինս հաղթահարել։ Միանշանակ։ Միակ միջոցը կապը զոհված տղերքի ընտանիքների հետ։ Ինչի կարիք այսօր ունես։ Կարիք։ Ինչի պահանջ ունես, ինչի պակաս ունես։ Ումից։ Առասարակ։ Առասարակ։ Այսօր տենց պակաս, ամեն ինչի պակաս էլ կա, ապրում ենք գյուղում, բայց այդ գյուղում ոչ մի ապագա չեն կարողանում կառուցել։ Այսինքն ապագա չկա։ Ապագա չկա։ Ապագա չկա, այս ինձ ապագա չկա, որովհետև նայում ես հետ, նայում ես առաջ, ոնց կա նույնը մնացել, այսինքն այսօր գյուղում ուզենաս շուն մի հատ լավ բան անես, թե կուզ քո գյուղացիների համար կամ թե կուզ մեկի համար, դրանց շարքում որ կարաս ոռոգման ջուր քաշես ու ունենաս գոնե մի հատ սեփական
ջերմոց, որ կարողանաս քո ընտանիքը պահես, բայց այդ հնարավորությունը չկա, որովհետև այդ ջուրը չեն տալիս։ Այդ ամեն ինչը զրկում են ժողովրդին, ասենք ես։ Ինչ երազանք ունես։ Երազանքներ շատ ունեմ, բայց ամենամեծ երազանքը այդ, որ ես իմ հասցնենք ամուսնանանք։ Ունես ընտրյալ։ Չէ, չունեմ ընտրյալ, ամուսնանանք, կազմենք մեր ընտանիքները, որ մեր օրն ու օրը ավելի ուրախացնենք ու կարողանանք գոնե աշխատենք, մի հատ նորմալ գործ ունենանք, աշխատենք, կարողանանք մեր ընտանիքը պահենք, որ գոնե այսքանից հետո հասկանաս, որ դու ես երկրի համար կարևոր մարդ ես, գոնե թեկուզ դու այդքան կարևորով երկիրը լում գնում ես պատերալ, որոնք շատ մարդիկ են արել, բայց հետս գալիս ես առանց խնդրով, թե խնդրով, բայց դու մնում ես նույն խնդիրների մեջ, այսինքն նորից պետությունը քեզ չի նայում, նորից պետությունը քո աչքի, ասենց ասած, քո վրա աչքա փակում, բայց երբ պատասխանում ես պետությանը պաշտպանելու, դու պաշտպանում ես պետությունը, գնում ես ուզում ես պաշտպանես այդ պետությունը, բայց պետությունը քեզ ոչ մի մեկ ձև չի ուզում պաշտպանի, չի ուզում պահի, չի ուզում, մի հատ լավ բան անի քո համար։ Ունես բազմաթիվ վիրավորումներ գլխի շրջանում, ուսի շրջանում, երկու ոտքերի շրջանում, որից մեկը պրոտեզա։ Եվ ինչ հաշմանդամության կարգ ունեք։ Երկրորդ աստիճան։ Այդպես է ձևը։ Հա։ Երկրորդ կարգն է ձեզ հասնում, բայց դե ինձ չեմ կարող ամբողջական ասել, բայց իրանց ասելով, հա, երկրորդ կարգն է հասնում։ Շնորհակալ եմ, Վահե ջան, շատ խիզախ, լուսավոր զրույցի համար։ Շնորհակալ եմ, որ անկեղծացար։ Մերսի։ Ինչի համար։ Բարին ընդ քեզ։ Դուք էլ ապրեք։